Զմրլի ամբողջական կենտրոնի ուրալոգիական բաժանմունքը շարունակում է պարբերաբար և ստաբիլ ներդնել և զարգացնել արդի բուժական տեխնոլոգիաներ և առավել ևս վիրաբուժական տեխնիկաներ, որը հայտնի են աշխարում, և ի շարունակություն այդ պրոցեսի, այս շաբաթ, ինչպես մենք անվանել ենք, մեծ լապարասկոպիկ շաբաթ, շնորհիվ մեր հրավիրված մասնագետին Ռուսաստանից, բժիշկ Հայկ Պետրոսյանի, մենք կազմակերպեցինք մոտ 10 լապարասկոպիկ վիրացում, որ նախկինում մեծ մաս կատարում էր բաց եղանակով, այդ թվում մեծ ծավալուն և բավականի բարդ վիրացուներ, ինչպես լապարասկոպիկ ռադիկալ պրոստատեկտամիան, շական գեղձի քաղցկեղի դեպքում, այնպես էլ երիկամների հեռացում, մասնահատումներ ևս օնկոլոգիական հիվանդությունների դիագնոզներով. Վիրացումները անցել են շատ պլանավորված, պատշաճ ձևով, հիվանդները երկրորդ օրը արդեն ոտքի վրա և ուրախ ման են գալիս, և սովորաբար երրորդ օրը կմեկնեն տուն, մնացած բուժումը շարունակելու։ Ես Ռուսաստանում ապրել եմ Սախկյանքես, ու վերջի 15 տարին զբաղվում եմ մենակ օնկոուրոլոգիայով, այդ ուժմաշ ես սեգել եմ ստեղ, որ կիսվիմ իմ փորձով ես, մենք մեդացեցիք, որ լապարասկոպիկ շապատ եմ սպես սաշկեք, ուժդեղ մեր փորձով կպոխվիք, այս շապատ մենք էեցիք տասատ վիաբուժություն, ու կմեդաձեք, որ մենք այդ փորձը շատ լավ մեր մոտ ստացվավ։ Ի ուրախություն մեզ ուզում եմ հատուկ նշել, որ այս պրոցեսը ոչ միայն վիրացում կատարել, այլ մեջը կա ուսումնական պրոցես, և լավագույն ձևը սովորել նոր տեխնոլոգիայի վիրացում, դա երբ որ մենտորը, այսինքն ուսուցիչը կատարողը աշխատում է մեր բաժանմունքում և բոլոր երիտասարդ բժիշկներից սկսած մինչև փորձարարները հնարավորություն են հետ աշխատել, տեսնել ինչպես է ճիշտ վիրատել և փորձը ձեռք բերել, դրա համար կազմակերպել ենք շարունակական այս պրոցեսը, և այս ուրալոգիական լապարասկոպիկ շապատները փորձենք կազմակերպել ամեն ամիս մեկ շապատով, որպեսզի ամբողջությամբ ընդգրկենք կարիք ունեցող այդ ձևի հիվանդությունների բուժումը լապարասկոպիկ եղանակով։